Նախանցյալ տարի համարյա մի տոննա ստացել ենք, վաճառում ենք, բարեկամներին ենք տալի, հարևաններին ենք տալիս, ով չունի։ Իսկ այս տարի։ Դե անցած տարի դե ընդհանրապես չենք ունեցել։ Խոսքը մեղրի մասին է, մոտ կորի գյուղախմբի մեղվապահներն անհանգստացած են, նախորդ տարի գրեթե բոլոր մեղվապահների մոտ մեղուների մասսայական անկում է եղել։ Զարմանալի բան է, ախր մեր գյուղը չի, մեր մարդիկ կան 40-50 տարով մեղու են պահում, բայց էլի ասմայի ձևի բան եղած չկա։ Մեկ այլ առավել մտահոգիչ ու տարօրինակ երևույթ է նկատել մեղվապահը։ Կան այն, որ հեռացել է մեղուն, մի հատ սատկած մեղու չկա փետակի մեջ։ Դա ամեն տարի բողոքողն եղել են, իմ մոտ չի եղել այդ բանը, բայց այս տարի եղավ, այս գարնանն արդեն բոլ բացեցի, տեսա, որ ոչ մի հատ մեղու չկա սատկած, մեղրը լիքը մեջը, ռամկիքը լիքը, ուտ հենց մի հատ մեղու չկա։ Ամեն տարվա նման բուժումները տեղին ու ժամանակին է իրականացրել, սակայն ապարդյուն մեղվանտանիքները փրկել չի հաջողվում։ 60 մեղվանտանիքներից 20-ն արդեն չկա, նախորդ տարի ոչ մի գրամ մեղր չեն ստացել։ 35 տարվա մեղվապահը չի հիշում էլի մի այնպիսի տարի, երբ ընդհանրապես մեղր ստացած չլինի։ Հա, եղել է տարի, որ պակաս է եղել, 5-10-15 կիլո է տվել, բայց այս տեսակ բան ոչ մի դեպքում։ Մեղվապահներին մտահոգում է գիտնականների հետազոտության այն փաստը, որ բջջային կապը սպանում է մեղուներին, մեղուն կորցնում է, այսպես ասած, նավիգացիոն ունակությունն ու փեթակ չի հասնում։ Մեղուների համատարած անկումը գիտնականները հենց սրանով են բացատրում, իսկ գյուղում այս առումով անհանգստացած են բջջային ու ինտերնետային կապի կայանների առկայությունից։ Այդ հավանականությունը մենակ մեր հարևան գյուղում հենց մոտիկ էլի անտենա կա դրած, նրանցը այս մի քանի տարի առաջ են սկսել սատկելը, իսկ մեզ մոտ չի եղել, մեզ մոտ այս տարի եղավ, որ այսքան շատ սկսեցին սատկելը։ Հիմա սովորականի նման մեղվանտանիքների խնամքով է զբաղված ժամանակին բուժումն անելու գործով, հույս ունի, որ այս տարի թեկուզ քիչ քանակությամբ, բայց գոնե էլի բերք կստանա։ Մերի Կոլոլյան, Արմեն Հովսեփյան, Լուրայր։